Ասիկ ցուցարարների ձեռները այդպես չի նստել էլի դրանց վրա, չեն իմանում դրանց ոնց բռնեն, բռնեն տանեն ոստիկանություն, չկարան հայերին են լավ բռնում։ Օրինակ ասենք հիմա հայերը ցույց անեին, միանգամից օր ա եղել 400 հոգի մարդ են ձերբակալել մի օրվա մեջ։ Հայերի վրա ձեռները նստել է, արդեն հետո ինա ձերբակալողն էլ արդեն գիտի, որ իրան պիտի ձերբակալեն, այն ձերբակալողն է արդեն իրար հետ ջան ջիգարով բանով, այն ձերբակալողը դաժե տենում է ոստիկանության ավտոբուսը կանգնած է, խմբով գալիս են ասում են, ներեցեք էլի, մեր ձերբակալության ժամն արդեն, քանի որ մեր ժողովրդավարական կլինի դուռը բացեք, մենք ձերբակալվենք։ Ինքնաձերբակալ։ Ուսես լցվում են ոստիկանական ավտոբուսները, դրանք էլ տանում են բաժիններ, հա, պարսիկների հետ չեմ, ոնց է լինի պարսիկներին։ Չէ, թող մնա ժողովրդավարական ձևով, էլի Պետրոս, բեր մի խառն։ Հիմա դեսպանը բողոքում է, թող ինչ անենք, թող ասի, որ Հայաստանը դառել է Իրանի դեմ իրականացվող թշնամական գործողությունների կենտրոն։